Ապրիլյան պատերազմից 4 տարի անց Գյումրիի հայորդաստունը կրկին վերածվել է ռազմական գործողությունների կիզակետում հայտնված Արցախի համար օգնության հավաքագրման կենտրոնի։ Մարզի գրեթե բոլոր համայնքներից մարդիկ բերում են ունեցածը, ով ինչ կարող է։ Հայորդաստան տնօրեն Աստղիկ Եդիգարյանն ասում է, որ Սփյուռքի համայնքներից ևս աջակցում են։ Աշխարհագրությունը շատ մեծ է Շիրակի մարզի բոլոր համայնքներից, կարելի ասել անհատ թոշակառուներից մինչև մանուկներ, որոնք ուզում են անպայման իրենց ձեռքով փոխանցած լինել, եւ նաեւ այսօր շատ մեծ ծավալով աջակցություն եկավ Շվեդիայի հայ համանքից։ Դրսից մեր ընկերները միանում են այս նախաձեռնությանը, ինչպես գիտեք, մեր նախաձեռնության անունը «Ես Արցախն եմ, Շիրակ»։ Միանում են նախաձեռնությանը եւ ամեն մարդ կարծես ինչ-որ բան անելով իր հոգում հանգստություն է գտնում։ Կամավորների մեծ խումբ տեղում տեսակավորում է օգնությունը հագուստ ծխախոտ դեղորայք սնունդ։ Պահածոների մեծ խմբականակ կար՝ պարկերով կարտոֆիլ, ալյուր։ Աստղիկ Եդիգարյանն ասում է, նույնիսկ պարկերով բուրդ էին բերել։ Կոշիկի վաքսից սկսած մինչև պարկերով բուրդ։ Իհարկե դա չենք վերցնում, բայց ամեն դեպքում մարդը մտածել է, որ կարող է դրա կարիքն էլ լինել։ Մեկ փոքր տուփ պահածոից մինչև անգամ 1 սանտավիկ, 1 տուփ սանտավիկ եւ շատ-շատ մեծ ծավալներ։ Մեզ համար դրանցից յուրաքանչյուրը համարժեք նշանակություն ունեն եւ կարևոր չէ, թե ով ինչ ծավալով է մասնակցում, կարևորը հենց այդ ոգևորությունն է եւ այդ միասնականությունն է, որը ցանկալի կլիներ, որ չլիներ միայն պատերազմի ժամանակ։ Հանգանակությունն ու օգնությունը ավելի նպատակային դարձնելու համար «Ես Արցախն եմ, Շիրակ» նախաձեռնությամբ են հանդես գալիս 16 ապրիլյան պատերազմի օրերին ու հիմա ինչ փոփոխություն է նկատում մարդկանց մոտ։ Ոչինչ չի փոխվել, հավատացեք։ Ոչինչ չի փոխվել մարդկանց այդ ոգևորության առումով, բայց վստահությունը փոխվել է պետական համակարգի եւ նաեւ եթե այն ժամանակ մտավախություններ ունենք, որ պիտի տեղ չհասնի, հավատացեք, այսօր այդ մտավախությունները չկան եւ մենք հանգիստ, այսպես վստահ կազմակերպում ենք։ Որքան էլ ուզում եմ մարդիկ ասեն, պետք չէ սա, մենք մուրացիկի կարգավիճակում չենք, մենք մի արեք, մեզ մի նվաստացրեք, այսպիսի հայտարություններ են լինում, բայց թողներեն ինձ այդ մարդիկ, այսօր դրա ժամանակը չէ, բանակը հաստատ ոչինչի կարիք չունի, սա ինքնաբուխ ակցիա է մարդկանց կողմից եւ շատ լավ է եւ այնքան մեծ սիրտ ու հոգի կա այս ամեն ինչի մեջ, որ դա մի մեծ էներգիա է դառնալու եւ փոխանցվի մեր տղաներին։ Ապրիլյան քարորյա պատերազմի ժամանակ զոհված ինծարեղներից Տիգրան Աբգարյանի եղբայրը Ժորան վերջին տարիներին միշտ առաջնագծի համար անվադողեր է հավաքում ու Արցախ տեղափոխում, ասում է, թիկունքը եւս ամուր է։ Ամբողջ ազգը բանակ է։ Երեխեն կուկա, մի ատամ է, վենոր Ղարաբաղ կուզեկա, էլի ինչը ասենք, էլի։ Սա կտեսնեն, Տավուշի դեպքերն էլ ապացուցեց շատ բաներ, այդ մանավանդ կալոսները կտեսնեք ինչը կհավաքեն երեխեքը։ Գրգելով, սաղ վրեքները կերտոտված, բան, բայց իրանք իրանց մարդ կզգան, հայ կզգան, լավ, այդ է ուժը, քանի գնում ավել ենք ուժեղանում, մենակ էդ կնամսը։ Չի կարա հետ երթա, եթե չուժեղանանք, հետ չենք կնահաստա։ Ոչ միայն թիգունքը, բոլորն է ամուր, առաջնագիծը առավել ամուր է։ Առաջնագիծը մեզի տուղ կուտա, մենք էլ առաջնագծին տուղ կուտանք։